Ուշուի աշխարհի երիտասարդական առաջնությանը մասնակցելու նպատակով Ստեփանակերտի մարզիչ Դավիթ Գրիգորյանը 3 մարզիկի հետ դեկտեմբերի 1-ին մեկնել էր Ինդոնեզիա, պատմում է Կինը։ Մրցումներն ավարտելուց հետո դեկտեմբերի 12-ին նույն կազմով թիմը վերադառնում էր Արցախ։ Այդ օրը ճիշտ ասած արդեն փակ էր, բայց լավատես էր տրամադրված, ասած գանք հասնենք Գորիս, գուցե բացում է կամ գուցե մի քանի ժամով է բացվելու, որ մոտ լինենք ավելի արագ կարողանանք անցնել։ Լավատեսությունը չարդարացավ, բայց 2020-ի պատերազմից հետո Գրիգորյանների ընտանիքը ևս տասնյակ հազարավոր այլ ընտանիքների պես գիտակցում էր, որ ցանկացած պահի ամեն ինչի պետք է պատրաստ լինեն։ Հիմա Արցախում այնքան ընտանիքներ կան, որ առանց ամուսին են, որ նույնիսկ իրավունք էլ չունեն դժգոհելու։ Փառք Աստծո, հասցնում եմ, որևէ խնդիր չկա, վստահ եմ, համոզված եմ, որ միևնույն է, սա էլ ենք հաղթահարելու, ամեն դժվարություն ժամանակավոր է և սա էլ կանցնի։ Երեխաներից 6-ամյա Սեփուհն է քիչ թե շատ հասկանում, թե ինչ է տեղի ունենում։ Շատ լավ է գիտակցում, թե որտեղ է իր հայրիկը և ինչու։ Ավելի շատ հարցից է զարմանում, արդյոք կարոտում է հայրիկին։ Ինձ կարող ասին պապուս կարոտի մեջ։ Կարոտն այս օրերին երեխաներն առնում են տեսազանգերի միջոցով։ Ոնց ես։ Լավ, ճիշտ։ Լավ, բենչկա, ենք լավ։ Սպասեբա, ասես, խոսի հետո։ Հիբսեկյան։ Հա։ Հիբսեկյան։ Հիբսեկյան, հա։ Սա մի պատահ համթեի կլեմ։ Կարոտը։ Մենչկա։ Մի քանի նախադասություն փոխանակելուց հետո զրույցը շարունակում է Դավիթի կինը, Ալյոնան։ Մայրական հոգատարությամբ նա հարցնում է ամուսնու հետ գտնվող մարզիկ երեխաների մասին։ Շրջափակման մեջ գտնվող Արցախից ինքը ամուսնուն ամուսինն իրեն է գոտեպնդում։ Խոխեք ինչ նանում, շատ են կարոտում ծնողներին։ Մեջի ինչ դե ախը պատարեն վե ասմա, էս այի գուշեր բետ հատնից կտրված, հերու տենք հեծ հացլալի։ Դե հա։ Մենք եկանց դե ստերաբլ վե ասմա, մնացա։ Սնունդը պեն է հսցնում աս։ Հա, նորմալ է տենա փողա պենքա վե ասմա, մեկը խեջարը տեստամանք։ Դեկտեմբերի 13-ին երեկոյան Արցախը նաև զրկվեց գազից։ Գրիգորյանների բնակարանը ջեռուցվում էր գազով։ Արդեն գրեթե 24 ժամ չի ջեռուցվում։ 3 տարեկան Վանան այսօր մանկապարտեզ չի գնացել։ Ճիշտ ասած, մեր տունն էլ հենց գազով է ջեռուցվում և անկյունային է ցուրտ է լինում։ 3 անցած տարի էլ այդ հոսանքի թույլ լինելու պատճառով անցած տարվա այդ էլեկտրական ջեռուցումը փչացել էր ամենը և 3 հենց գազ անջատեցին, արագ գնացի Փառք Աստծո, շատ ուշ չէր, մեկ հատ այս սարքից վերցրեցի, բերեցի, այն էլ միացնելով, անջատելով ենք բանանում, որ խնայողություն լինի։ Գիտեն, որ սա վերջին սադրանք չէ, 6-ամյա Սեփուհն այսօրվանից է որոշում, ինչ պետք է անի, երբ պայքարելու հերթն իրեն հասնի։ Մենք պիտի ուժեղանանք, վերկայինք մեր հայրենիք պաշտպանինք։ Ամանորին ընդառաջ ինչ մաղթանք ունես հարցին, Արցախցի փոքրիկը կարճ է պատասխանում, որ Հայաստան-Արցախ կյանքի ճանապարհին մնացած իրենց հայրիկներն ու զավակները շատ շուտով նորից իրենց ընտանիքների կողքին լինեն։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլրետվական։